Ես ու Լարան գնում ենք խանութ, Lidl, նոր է հենց Lidl-ը բացվել, ուզում ենք գնանք այսօր, ուզում եմ պատրաստեմ cheesecake։ Ինձ թվում է համով կլինի, առաջին անգամ եմ անելու։ Տեսնեմ ոնց կստացվի։ Գնամ Lidl-ից առնեմ ինչ որ պետք է ու կկիսվեմ ձեր հետ։ Լարա, պատրաստ ես։ Չէ։ Դե շուտ արա։ Երեխեքի հետ որտեղ ես գնում, արդեն ժամեր է տևում։ Մի ժամ հագնում ես, չէ՞ Լարա դու։ Հեն։ Doesn't put the question to me, does it? I mean, oh, flash! Մոռացել էի, թողել էի մեջը։ It's nice. Գնում ենք։ Ուր ենք գնում Լարա հիմա, կարաս ասես։ Lidl! Զզվում եմ Lidl։ Lidl-ից զզվում ես։ Հե, ես սիրում եմ Lidl-ը, բայց։ Հա, բայց Lidl-ը բան չկա։ Ինչ չկա, ինչ ես ուզում, որ չկա։ Քանի հատ Lidl կա world-ի մեջ, բայց Դեժկո, դեժկո։ Ասա։ Քանի հատ Lidl կա world-ի մեջ, բայց սա same thing-ը կա մեջը։ Point չկա։ Every single Lidl-ի մեջ գնա, կտենաս everything տեսել ես այն մի Lidl-ից։ Հա, նույն բանն է ուզում ես ասել։ Հա, exact same thing-ն է։ Ես եմ Մեր պապերի շահացողնա անմահական ջուր տվողնա հայրին կա Երգի Լարա, սիրում ես, չէ՞, մեր աղոթքը Հա, բայց չեմ ոնց ես մեր բանում արագացա միշտ խանդումա քանի գեղա սուրբ դրավան հայ ենք եղել հայ կմնա մեր մաշտոցը մեր տարերը միացնում աղոթելը։ Նայեմ փոքրը բեկալ արի, հա։ Անես է Լարա։ Հա, այս մեկը, այսի։ Այստեղից հանի։ Մեկը այս, օպս։ Եկալ, արի դե։ Մտավ, դիր։ Սխմի Լարա։ Come on, Lara. You can do it, Lara. Առավոտ գիշերը սպասես մարդը, ոնց որ չի կարում։ Is it not working? Yeah, it's working. Yeah, you go. Այս մարդը չէր կարողանում անցնել։ Օ, մի հատ ստեղ էլ է, նայեք, էս ինչ հրաշքներ է, ոնց կարաս ստեղից բան չառնես հիմա։ Հələ ստեղ նայեք, ինչ համով տեսակ, այսի իմ ամենասիրածն է, որ միշտ չի լինում Lidl-ում։ Դու որից ես սիրում, Լարա։ Օ, շատ լավն են, բա կրոսանտները։ Սպիտակը։ Էս ինչ ընտիր տեսականիներ ա ստեղ հիմա, Աստված իմ։ Հիմա կասեք, ես չտեսնով ա։ Ընտիրություններ ա մի հատ, հեսա վերցնեմ, սպասեք։ Ինչքան համովի տեսակ են սա։ Այ որից ես ուզում, Լարա։ Ես ռոզվից, ես ռոզ, հա։ Համովի տեսակ են։ Մոմ, էստեղ ինչքան լավն է։ Սրանից ես ուզում։ Երկու Էլային, հա։ Էլային մի հատ շոկոլադից։ Էս դրանից եմ։ Էս դրանից։ Okay։ Օ, կրոսանտ բա, լավ։ Լարա, Lidl-ը մերն է այսօր, մարդ չկա, ինչ ուզում ես արա։ Բայց զգույշ հանկարծ, Լարա։ Ասեցի մերն է, չասեցի 10 ջարդը փշուր անես։ Մեզ պետք է կրեմ պանիր, որ կվերցնենք երևի սրանից, full fat-ով թող լինի։ Ես ուզում full fat, ուզում ես չող, հա։ Cheesecake եմ սարքելու, կուտես դու։ Դուք ուզում սելեին անում, բայց չուզեցի։ Հա։ Հա, ցույց տվեցի բանի մեջ։ Իրանք ասեն բանի դրա մեջ։ Մի հատ էլ սրանից ենք վերցնում, որ պնդացնենք մեր սոուսը։ Մամա, որտեղ 67 price tag կտվես։ Հետո ինչ ա պետք մեզ ուրիշ, ստեղից վանիլին, հա։ Վանիլին ա երևի մեզ պետք։ Մամա, Սրանք են վերցնում։ էս է, Սրանք շատ համով են։ էս էլ է համով։ Դրա ի՞նչն է համով, սա յուղ է։ Well, we buy it anyways. Եկեք գնանք, արի գնանք մի հատ Նուտելլա վերցնենք, որտեվ Նուտելլան էլ է շատ կարևոր սրա մեջ։ Օ, այստեղ տեսնենք ինչ կա նորություն։ Էս ի՞նչ է։ Օ, էսի լավաշ է այստեղ։ Բա, լավաշ է, հա, չէ։ Լավաշի նման ինչ որ բան է։ Flatbread։ Էս ի՞նչ է կանա։ Սա մի խոսքով տորտիլայի նման ինչ որ բան է։ Էլ ինչ կա ստեղները։ Մամ, ուզում եմ բացեմ տենեմ ինչ ա մեջը։ Էսի Ռամադանի համար է, թող էդի։ Ռամադանի համար հիմա, Նա shoelace-ը տարա հələ, լարա, ստեղ տեսնենք էլ ինչ կա։ Shoelace-ը տարա, արի լարա, ես գնում եմ էս կողմ։ Նուտելլա, այո։ Վերցնում ենք Նուտելլան։ Էսի պարտադիր է մեջը դրա լինի։ Նուտելլա։ Արի գնանք։ Մենք վերջացրեցինք և գնում ենք հիմա, որ պատրաստ ենք։ Ինչ ես անում։ Արի։ Օ, հոտը հենց եկավ։ Օ, լարա, լավը չի, հիմա էդի սաղ ավտոյի մեջ ես այդ հոտը գցելու։ Սպասի։ Ի՞նչն է դրա անուշ։ Էսի կարամ ոտերիդ մոտ դնենք, լարա։ Նստի լավ։ Գնաց։ Սառն է։ Մենք արդեն տունն ենք, ուրեմն առել է, ինչ ես ուզում, սպիտակ շոկոլադ, սի Լարայի ամենասիրած սպիտակ շոկոլադներն ա Lidl-ից։ Տուր։ Անգնա, անգնա։ Տուր։ Սրանից ենք Լարային վեկալել, սա վեկալել եմ բանի համար cheesecake-ի, էս էլ եմ վեկալել cheesecake-ի համար, էս որտեվ Snickers cheesecake եմ սարքելու, էս օգտագործելու եմ համի համար էլի, կուկուրուզի ալյուր, էս սա պեչենիներն ա, էս էլ քաղցր համովություններն ա, սա պանիրն ա, էս էլ եմ օգտագործելու, կարագ, կեչուպ, էս էլ հնդկական չոր հացեր ա, papadums ա կոչվում, այնքան համով ա, եթե սիրում եք սենց բաներ զբաղվելու համար, որպես չիպսի տենց տեսակի բաները, խորհուրդ կտամ առնեք։ Ճիշտ ասած, գինը չգիտեմ ինչքան ա, Lidl-ում ա, մաչելի ա։ Էս Լարայի սիրած բաներն ա, էսքանը հիմա։ Մի հատ առաջինը սուրճս վայելեմ, հետո կանցնենք արդեն cheesecake-ի պատրաստմանը։ Ստեղ ունեմ սենց համով, ինքը կրոսանտի տեսքով ա, բայց կրոսանտի խմոր չի, մեջն է շոկոլադ ա Lidl-ից, որ գնեցի, էդ ա։ Մի հատ սրանով վայելեմ սուրճս ու անցնեմ գործի։ Ստեղ ունեմ արդեն պեչենիներն ա ու ես մի քիչ ավելացրել եմ peanut, գետնանուշ։ Բարև։ Սրա մասին ա խոսքը, սրանից եմ մի քիչ ես լցրել մեջը, համը փոխելու համար էլի մի քիչ, դրանից ա։ Ստեղ ունենք սենց։ Ստեղ ունեմ 90 գրամ հալած կարագ, որը հիմա լցնում ենք վրեն։ Ու լավ պետք է խառնենք։ Ասի կխառնենք, որ սենց կպչուն ինքը բան լինի, էլի, զանգված, որ կարողանանք կողքերով պահել, կպցնել։ Եթե սա անջատեմ, խառնեմ, միանամ։ Այստեղ ունեմ ես այս չափի աման, քառակուսի եմ անում, չեմ ուզում անեմ կլոր։ Հա, ոնց որ դրած էր։ Հա, տենց լարա։ Ես անում եմ քառակուսի։ Ես տենց եմ ուզում։ Այսպես ստացվեց, ինքը տենց որ ասեմ իդեալական ինչ որ սենց քառակուսի ա, չէ, դե հիմա cheesecake ա, բայց շատ զգույշ պետք ա լինենք, էլի։ Հա, սրա մեջ արդեն պետք ա դնեմ կրեմը, որը հեսա կպատրաստեմ։ Ինքը հոտը շատ անուշ ա արդեն գալիս, ինձ թվում ա շատ համով ա լինելու։ Ուրեմն այստեղ լցրել եմ պանիրը, փափուկ կրեմ պանիրը, ձուն, նուտելլա եմ լցրել, ես պեսոկ չեմ լցրել, peanut butter եմ լցրել սրանից, անունը հայերեն չեմ հիշում ճիշտն ասած, ու կա բան, կուկուրուզի ալյուր մեջը, որ պնդացնի, այսքանը հիմա պետք է խառնենք։ այս զանգվածը պետք է լցնեմ ստեղ։ Ու դնենք եփելու 90 րոպե, դնում ենք եփելու 130-ի, 130 աստիճանի տակ, որ շատ ուժեղ չլինի, շատ թույլ չլինի, 90 րոպե։ Ինքը պետք է մեջտեղը մի թեթև սենց թույլ լինի։ Հեսա ամբողջը դատարկեմ, միանամ։ Դրել եմ արդեն մեջը, ստեղ տակը ջուր եմ լցրել ամանով, որպեսզի ինքը խոնավությունը պահի, որ չչորանա կողքիները շատ։ Ստեղ էլ ինքը արդեն պատրաստ է, գնաց եփվելու 90 րոպե։ Սա նոր հանեցի դուխովկից։ Put a finger down. Սա տեսքը, ինքը լավ պնդացել է, այսինքն լավ որ ասենց Use the ջելի ինչ որ բան է դարձել, բայց շատ ահա ուզում եմ փորձեմ։ Դենա մի սև ա եղել։ Վրինը պետք է լցնեմ, կարամելը ու շոկոլադը արդեն պատրաստ կլինի։ Ուրեմն այստեղ ունենք cheesecake-ը, վրան պետք է լցնենք, Satisfying. Ուզում եք հանենք, եսի տարածենք։ Ասենց տարածում ենք ամեն օր։ Հիմա սրա վրա պետք է լցնենք այս կարամելը ու դա լինելու է մի հատ անմահական։ Չէ, Լարա։ Հետո այս ամեն ինչի վրա գնալու է լինի Snickers սլիվկիով, մի հատ հեսա լցնեմ, միացնեմ։ Դարձավ, այս տեսք ունի հիմա, որ հիմա սրա վրա պետք է ես լցնեմ շոկոլադ, այսինքն շոկոլադը որն է, Snickers-ը խառնում ենք սլիվկի հետ, տաքացնում ենք, որպեսզի մեջը հալի ու լցնում ենք վրան։ Մի հատ էս հրաշքին նայեք, էլի։ Մնում է մի հատ սառի ու կտրենք։ Տեսքը այդքան լավ, որ ասեմ, իդեալական է, չէ, բայց ասա համը լավ լինի։ Այսքանը։ Սենց համով բանն էլ ստացվեց։ Վաղը առավոտ կոֆե։ Անպայման։ Մի հատ տեսեք ինչ հրաշք է ստացվել այս cheesecake-ը, էլի, ուղղակի։ Հիմա համը փորձեմ տեսնեմ ինչ ձև է, հեսա կոֆե եմ դնում ու վայելեմ մի հատ այս cheesecake-ը։ Լավ ձիգ է, ինձ թվում է չի փշրվի։ Լավ է ստացվել։ Ապրեմ ես, մի հատ համն էլ փորձեմ, նոր կասեմ։ Կոֆես դրել եմ։ Ու ստեղ մի հատ նայեք, էլի։ Սա փորձում եմ էսի հենց հիմա։